Armavirin Oranashanak Marspet Edvard Hovanisyan-ը շարունակում է շրջայցեր կատարել մարզի համայնքներում, ծանոթանալով սուբվենցիոն ծրագրերով նախատեսված աշխատանքների կատարման ընթացքին։ Միասնիկյանում ավարտվել է Մոնթե Մելքոնյանի անվան փողոցի ասֆալտապատումը, իրականացվել է նաև մանկապարտեզի ամբողջ տարածքի ցանկապատման աշխատանքները։ Մարսպետը համայնքի նախկին ղեկավարի ուղեկցությամբ շրջեց մանկապարտեզով, ծանոթացավ նախադպրոցական հաստատության այս պահի կարևորագույն խնդիրներին։ Մանկապարտեզը չի ջեռուցվում, ինչի պատճառով փոքրիկներն ամիսներ շարունակ մնում են տանը։ Էդվարդ Հովանիսյանը ոլորտի պատասխանատուներին անմիջապես հրահանգեց հարցներ առել հրատապություն պահանջող խնդիրների ցանկում։ Հիմնականում աշխատանքների ընթացքը բավականին ակտիվ է ընթացել հաշվետու տարվա ընթացքում, կան որոշակի խնդիրներ, որոշակի կիսատ հարցեր, որոնք այս պահին դեռևս ընթացքի մեջ են։ Շինարարական աշխատանքները իրենց սպեցիֆիկ բնույթն ունեն և որոշ դեպքերում հնարավոր է այո ժամկետների խնդիրներ լինեն, որոշակի թերացումներ ժամկետների մասով այո եղել է, բայց կարծում եմ մեր շինարարները դա կլրացնեն։ Միասնիկյանում պետություն համայնք համաֆինանսավորմամբ իրականացվող երրորդ ծրագիրը մշակույթի տան մասնակի վերանորոգումն է։ Համայնքի նախկին ղեկավարի հավաստմամբ 35 տարի շարունակ համայնքում կարելի է ասել, այս ծավալով ոչ մի ծրագիր չի իրագործվել։ Վերջին տարիների պետության հետ ակտիվ համագործակցությունը դրական է անդրադարձել համայնքի սոցիալ-տնտեսական մշակութային ոլորտների վրա։ Իհարկե, արդյունքն առավել ակնհայտ կլինի ծրագրերի ամբողջական ավարտից հետո։ Մշակույթի տան բանը, տանիկը փոխվել է 2 տարի առաջ, էլի բան ծրագրով մոտ 17 միլիոն կարգի ամբողջովին հիմնական բան երկաթ կոնստրուկցիայով հավաքված տանիկա, որը շատ երկար կծառայի։ Հիմա սկսել ենք ներսին մասնակի հարտարումները, գրադարանից սկսել ենք կամաց-կամաց այս պատուհանները, դռները փոխենք մեր եղած հնարավորության սահմանում։ Բնականաբար մարդու կյանքի առօրյայի համար կուլտուրան էլ ամենամեծ տեղերից մեկն է զբաղեցնում, ուզում ենք, որ շուտ ունենանք։ Հիմա ընթացքի մեջ է, տեսնենք։ Մշակույթի տան մի հատվածում գործում է Պարի խմբակ, կա նաև գործող գրադարան։ Կառույցը լիարժեք վերանորոգելու, դահլիճը հիմնովին կահավորելու համար անհրաժեշտ կլինի ևս 100-ից 120 միլիոն դրամ։ Միասնիկյան համայնքում իրականացվող աշխատանքներին ծանոթանալուց հետո մարզպետն այցելեց Դալարիկ համայնք, որտեղ հիմնանորոգվում է հանդիսությունների սրահը, մարզասրահը, բազմաբնակարան շենքերի տանիքները։ Համայնքի մի շարք փողոցներ ասֆալտապատվել են, կառուցվել են ոռոգման և ներտնտեսային բաց ու փակ ցանցեր։ Հասմիկ Վահրադյան, Վարդան Տերտերյան, Արմալուր։